Բարի երեկո, սիրելի փոքրիկներ եւ մեծիկներ։ Ձեզ հետ է Ֆիրակյանը, ԱՄՆ-ի հայ գրողների միության, Ձիրկաթին ամսագրի խմբագիր, երգահան եւ մանկագիր։ Այսօր ուզում եմ ինչ հաղորդաշարի սկսել, ուզում եմ շնորհավորել նոյեմբեր ամսվա ծնված բոլորին, հատկապես մեր հայ զինվորներին։ Դե սիրելիներս, այսօր մեր ծրագրի մեջ ունենք Հովհաննես Թումանյան, մեր դասականներից, որը բոլորի համար միշտ եղել է, կա եւ պիտի մնա։ Հովհաննես Թումանյան, հայոց վիշտը անհուն միծով, ենց խավար միծով ահագին, ենց սև ծովում տարապելով, լող է տալիս իմ հոգին, մեր զայրացկո ծարս է լինում, մինչև երկին կապուտակ, ու մերդ հոգնած սուզվում, իջնում, դեպի խորքերն անհատակ, ոչ հատակն է գտնում անվերջ, ու ոչ հասնում երկնքին, հայոց վշտի մեծ ծովի մեջ, տարապում է իմ հոգին։ Սիրելիներս, կարծում եմ, որ Հովհաննես Թումանյանի մասին խոսելուց մի դար էլ խոսենք, նորեն մենք խոսելու կարիք կունենանք։ Հովհաննես Թումանյան մի ամիս առաջ մեր հայ գրողների միությունը գրական երեկոն նվիրեց Հովհաննես Թումանյանին, ամեն մեկս մեր դեր ունեինք, ինձ էլ բաժին էր ընկել նրա աղջկան ավարտի նամակները կարդալու, և ես երկու փոքրիկ դրվակ։ Ինչպես ինքը տաղանդավոր է իր գրական աշխարհում, այնպես էլ շատ լավ հայր է և լավ ամուսին, երբ նա որևէ մի մանկական գործ էր գրում, անպայման իր 10 երեխաներին իր շուրջը հավաքում էր և փորձում էր կարդալ, կարդում էր և հետո մտածում, իսկ ինչ տպավորություն ունեցան, արդյոք հավանեցին։ Սա արդեն դուրս էր գալիս, որ Թումանյանը բարուրում է նրանց գուրգուրանքով, սիրով և քաղցրանուշ իր հեքիաթները կամ գրվածքները, իհարկե տեղ են հասնում շատ գեղեցիկ։ Եվ ըստ մի դեպք, երբ երեխաներից 10-ից մեկը հիվանդանում էր, մոտենում էր, գուրգուրում, սիրում, ջերմությունը չափում, հետո հարցնում էր. «Ինչ կուզես բերեմ քեզ համար»։ Եթե երեխան ասում էր. «Ոչինչ»։ «Ինչ ծանր, ինչ դժվար բան ուզեցիր»։ «Էդ ոչինչը, ինչպես ճարեմ, հա»։ Թումանյանի մասին մեծն Կոմիտասը ասել է. Թումանյանի շրթունքներից դուրս եկած ամեն մի բառ դա երգ է։ Իսկ Սևակը ասել է. «Հայոց աշխարի հացն է, լավաշը մեր Թումանյանը»։ Այսպես սիրելիներս, ես ուզում եմ կարդալ մեր սիրելի Թումանյանի հեքիաթներից մեկը, որտեղ մանկան աշխարհին այնքան մոտ է կանգնած և այնքան հաճելի է, որ ես կուզեմ լսեք դուք։ «Խոր անտառում մի այծ է ապրում, ունենում է մի գեղեցիկ ուլ, ուլին ամեն օր թողնում է տանը, ինքը գնում է արոտ անելու, արածում է և իրիկունը կուրծքը լիքը տուն է գալիս, դուր զարկում ու կանչում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար, դռնակը բաց, ներս գամ ես, անուշ կաթ տամ քեզ, սևուկ ուլիկ»։ Ուլիկը նիսկույն բեր է թռչում, դուրը բաց անում, մայրը նրան կերակրում է ու կրկին գնում արոտի։ Այս բոլորը թաքուն տեսնում է ագա գայլը և մի իրիկուն այծից առաջ գալիս է ու դուրը զարկում իր հաստ ձայնով, այսպես է ասում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ արել քեզ համար, դռնակը բաց, ներս գամ ես, անուշ, կաթ տամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ»։ Ուլիկը լսում, պատասխանում է. «Էդ ով ես դու, չեմ ճանաչում, իմ մայրիկը այդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի, քո ձայնը կոշտ է ու կոպիտ, դուրը բաց չեմ անի, գնա, չեմ ուզում քեզ»։ Ու գայլը հեռանում է։ Շուտով գալիս է մայրիկը և դուրը ծեծում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ արել քեզ համար,
Тырнака бац, нерзгам ес. Ануш, ануш, каттам кес. Сыву кулик, сирум балик. Улика дура баце анум, кате утум, умора патмум. Ките ес майлик, инч егав. Микича ач. Мина екав, дур заркец у канчумеш. Сыву кулик, сирум балик. Асумеш, дур бацара. Эмпес хаст, дайнунеш. Эмпес вахеца, эмпес вахеца, дурба чари, аси чем узум, гна, гна. Па, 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 севукджан, инч лаве егел вурба че сарел, аса вахецат майре. Эд гайлне егел, екеле вор ке зути, мисанкам вор кага, касеси майрика и сур позиров, кес каспани, раци. Դե ինչ, սիրելիներս, կարծում եմ, որ դուք հավանեցիք այս հեքիաթը և հաջորդ անգամ դուք արդեն կունենաք այդ հեքիաթը ձեզ մոտ։ Սիրելի փոքրիկներ և մեծիկներ, այսօր մեզ մոտ հյուր են Grand Stage Dance Studio-ի գեղեցկուհիները։ Այսօր մենք փորձել ենք հանելուկներ սովորեցնել երեխաներին և հանելուկները յուրովի պետք լինեն, այսինքն երաժշտական կանչով։ Հանելուկի պատասխանը մենք չենք ասելու, դուք պետք գուշակեք և երասյունը լսեք, դե ներկայացեք սիրելիներս։ Ես Էրիկա Գաբալյանն եմ։ Ես Ստեֆանի Օգանեսյանն եմ։ Ես Էլեոնորա Հարությունյանն եմ։ Շատ լավ է սիրելիներս, սկսում ենք հանելուկային մրցույթը։ Դնչիկը սուր, Պոչիկը երկար, մորթին փափուկ է, օգտակար, ձմրանը նա չի մրսում, հավ ու բադեր է որսում։ Հաջորդը։ Գարնան առաջին ծաղիկն եմ սիրուն, բորորը ինձ լավ են ճանանչում, անուշիկ հոտով, փոքրիկ ոտիկով, ձեզ բարևում եմ, խոնարվում սիրով։ Կարծում եմ արդեն հասկացաք ծաղկից, թե որը կարող էր լինել պատասխանը։ Հաջորդը։ Ամեն տեղ կեր են պնտրում, փոքրիկ անցքերում են ապրում, պիսիկին միշտ տեսնելիս։ Վախենում են ու փախչում։ Այո։ Շատ ամպույթ է ու փնթի, ուտում է ինչ պատահի։ Մտմտալով ման է գալիս, ցեխի մեջ լող է տալիս։ Տեսնում եք երեխաներ, դուք տիկնիկներով և երաշտյան ձայնից կարող եք գուշակել, թե ինչն է, կարծում եմ դուք սովորեք անպայման։ Հաջորդը։ Գույնս գույն փոչիկ ունի, բարձր անուշ ձայն ունի, վազվզում է կչկչում, ոչ մեկից չի վախենում։ Թաքնված մի խոր տեղում, շարժում է թրթրում, մեկ բարի է, մեկ չարանում, ինչ է անում մեր բերանում։ Շնորհակալություն իմ փոքրիկներ, կարծում եմ ձեզ համար շատ հաճելի պահեր եղավ։ Տեսնում եք երեխաներ, ինձ էլ հերթ հասավ, իսկ հիմա ես պիտի ասեմ, տեսնեն կարող եք գուշակեք։ Միշտ արթուն է ու սրտոտ, մարդ չի թողնում իրեն մոտ, միշտ հսկում է իր տան մոտ։ Դեկոն եմ, դեկոն եմ, հավ-հավ, հավ-հավ, ես ընկերներ շատ ունեմ, հավ-հավ, հավ-հավ։ Հաջորդը, իրար երես։ Չեն տեսնում, բայց խոսում են, զրուցում։
Հելո, ու են իմ աղջիկները? Մենք ստեղ ենք։ Ապրեք երեխաներ, կարծում եմ գուշակեցիք ինչի մասին է խոսքը։ Դե ինձ սիրելիներս, շատ ուրախ եմ այսօր ձեր այցի համար։ Կարծում եմ, որ մենք էլի հանդիպումներ կունենանք։ Եվ ինչ, ես ձեզ համար պատրաստել եմ փոքրիկ նվերներ։ Ուզում եմ, որ դուք կարդացիր Կաթին ամսագիրը, շուտով երրորդ համարը կլինի ձեր համարները նույնպես, կարդացեք, ձեր հայրենը զորացրեք, եւ այստեղ ունեմ ես մի հեքիաթ, ամեն ինչ կարող եմ, սա մի չարաճիշի տղա է, որը ամեն ինչ ասում է գիտեմ, բայց ինքը լավ երգիչ է եւ մոռանում է, որ ինքը լավ երգիչ է, երգը թող ավելի զորացնի։ Իսկ այստեղ ձայնասկավառակ է 10 երաժշտական երգերով, այս երգերը ամեն օր երգում են, կարծում եմ, որ ձեր ժամանակն է կհասնի երգելու։ Սա նվիրում եմ քեզ աղջիկս, ձայնասկավառակը հայրեն, շնոր, ապրիմ աղջիկը, այս գիրքը նվիրում եմ քեզ անուշիկը, Իսակ, եղավ, շատ-շատ շնորհակալ եմ այսօրվա ձեր այցի համար, ցտեսություն, մինչև մյուս հանդիպում։ Դե ինձ սիրելիներս, երաժշտական ընդմիջում։ Thank you.
Դե ինձ սիրելիներս, կարծում եմ, որ այսօր մենք ձեզ համար այն ինչ ձեզ հաճելի է, այն ինչ բոլորիս համար է հաճելի, փոքրիկները կարողացան ձեզ լավ պահեր պատճառել։ Մինչև ավարտը ես ուզում եմ կարդալ ձեր կաթին ամսագրից մի հետաքրքիր հոդված, որը գրել է 5-րդ դասարանի մի տղա, որի համար ես անչափ հուզվել եմ և նախօրոք շնորհակալություն եմ հայտնում նրա ծնողներին, որ այդպիսի երեխա են կրթում, օտարապերում։ Նամակ հայ զինվորին։ Բարև, սիրելի զինվոր, ես Ռուբեն Գրիգորյանն եմ, սովորում եմ Լոս Անջելոսի հայկական դպրոցում, 5-րդ դասարանում։ Շնորհակալ եմ քեզ, որ դու կանգնած հսկում ես մեր հայրենիքի սահմանը։ Երբ մեծանամ, ես էլ քեզ նման պարքս կկատարեմ հայրենիքիս հանդեպ։ Շատ կցանկանայի ամեն ինչով նմանվել քեզ, իմ եղբայր, իմ հպարտություն։ Քեզ ցանկանում եմ առողջ և խաղաղ ծառայություն և բարի վերադարձ հայրենի տուն։ Հավերժ պարք քեզ, Հայոց զինվոր, Ռուբեն Գրիգորյան, 5-րդ դասարան։ Շնորհակալություն նրա ծնողներին և ավարտելով մեր այսօրվա հանդեսը, իմ ջերմ շնորհակալությունն եմ հայտնում Geopolitical TV-ի ամբողջ անձնակազմին, որ հայրենանվեր գործ են անում, նրանք փաստորեն մեզ տալիս են հնարավորություն երեխաների համար վերնատուն ամսագիրը ներկայացնելու ժողովրդին։ Ստեսյուն ձեզ, մինչև նոր հանդիպում։